Всё։ Պարոն Գրիգորյան, ինչ է կատարվում Գյումրիում, ինչ զարգացումներ են ձեր դաշինքի անդամի շուրջ, ով է ուզում գողանալ։ Ուրեմն մի քանի օր է այս պրոցեսները ընթանում է։ Մեր խմբակցության, մեր քաղաքը խմբակցության անդամ Կարեն Բադալյանը դիմում էր գրել խմբակցություն մանդատը վայր դնելու վերաբերյալ, քննարկում ունեցել ենք մենք, մեր ընկերոջ հետ քննարկում ունեցել ենք։ Ուղղակի անհարմար է այս միկրոֆոնները մի փոքր իջացրեք, էլի։ Այս կողմից մեկ այլ։ Սկզբից սկսենք, հա, երևի։ Քննարկում եք ունեցել։ Քննարկում ենք ունեցել, խոսել եմ այդ մասին։ Կարենը ներկայացրել է անձնական պատճառներ, այսինքն աշխատանքի անցնելու վերաբերյալ, եւ խնդրել է, որ մենք որպես թիմ ըմբռնումով գնանք եւ այսպես ասեմ, նորմալ ընդունենք, նորմալ ընկալենք իր քայլը, իր դուրս գալը։ Բավականին երկար ժամանակ ես խոսել եմ Կարենի հետ, բացատրել եմ, նույնիսկ համոզել եմ, որ ընդհանուր պայքար է, գնացել ենք այս պայքարին, այդ մանդատը վայր դնելը այս պահի դրությամբ ավելի ճիշտ է, որ պահի, ընդհանուր պայքարի մեջ ենք, բայց Կարենը ներկայացրել է անձնական պատճառներ, որով պայմանավորված ի վերջո նա համոզել է, բացատրել է եւ մենք մտել ենք Կարենի դրության մեջ, որ իրականում մարդը խնդիր է տեսնում եւ ուզում է դուրս գալ, բայց այդ ժամանակ մենք ընկալել ենք որպես անձնական աշխատանքի անցնելու խնդիր, որը մեծ հաշվով հարգել ենք այդ որոշումը։ Գրությունը փոխանցվել է քաղաքապետարան, քաղաքապետը հաջորդ օրը ամսի 21-ին դիմումը տրվել է առաջ, ամսի 22-ին քաղաքապետը արձանագրություն է կազմել եւ ուղարկել է տարածքային ընտրական հանձնաժողով, 31 ընտրատարածքային հանձնաժողով, որով արդեն այդ պահին քաղաքապետի արձանագրությունը կազմելու պահից ի վեր արդեն ինքը համարվում է մանդատ չունեցող անձ, սովորական անձ է դառնում։ Դրանից հետո մեկ օր թե երկու օր հետո արդեն այդ արձանագրությունը ուղարկելուց հետո պարզվում է, որ մեր ընկերը փոշմանել է եւ դիմել է մանդատը, այսինքն հետ վերցնելու, որի իրավասությունը, ինչպես արդեն հասկանում ենք, քաղաքապետը չունի հետ արձանագրությունը հետ կանչելու կամ նոր արձանագրություն կազմելու իրավասություն չունի, օրենքով սահմանված կարգով։ Մինչ օրս Կարեն Բադալյանի հետ ոչ մի կերպ կապ հաստատել չի ստացվել, մեր խմբակցության անդամները չեն կարողացել կապվել Կարենի հետ, չեն կարող հասկանանք, թե պատճառը ինչումն է, եւ բացի դրանից արդեն մենք իմանում ենք, որ երբ որ ինքը դիմել է մանդատը հետ ուզելու, նաև դրանից մի քանի րոպե հետո երկրորդ նամակն է ուղարկել քաղաքապետարան, որով տեղեկացրել է, որ ցանկություն ունի դուրս գալու, թե դուրս է գալիս մեր քաղաքը խմբակցությունից, որից հետո մի քանի օր անց արդեն նաև տեղեկանում ենք, որ դատական պրոցեսներ է սկսվել, այսինքն դատարան է դիմել, թե դատի է տվել, որպեսզի մանդատը վերականգնի կամ բողոքարկի կամ բողոքարկեն քաղաքապետի արձանագրությունը, որը որ իր դիմումի հիման վրա գործադրել, վերբովկա են արել, ինչ են արել։ Ուրեմն, քանի որ դեռ այս պահի դրությամբ մենք Կարեն Ուրեմն, ժողովուրդ, ես ի սկզբանե ասեցի, որ Կարենի հետ լավ հարաբերություն է եղել, Կարենը մշտապես մեր աջակիցներից է եղել ընտրությունների ժամանակ, նոր մարդ չէ մեր համար Կարենը, ու այս պահի դրությամբ ինքը, որ ինձ դիմել էր այդ ժամանակ դուրս գալու, իրա խնդրանքով է եղել։ Ես բավականին ջանք եմ թափել, այսպես ասեմ, որ նա մնա, շարունակի իր գործունեությունը ավագանիում, քանի որ գիտեք, Գյումրիում այնքան էլ լավ իրավիճակներ չէ եւ այսօր մեզ համար դա խնդիր է։ Ինչին ի պատասխան Կարենը մինչև վերջ խնդրել է, մինչև վերջ համոզել է, որ ինքը պարտադիր պիտի այդ քայլը անի, այդ քայլը պիտի արած լինի։ Այն ժամանակ ինձ համար մանդատը վայր տնելու, այդ ժամանակ ինձ համար դե այդքան է շատ հասկանալի չէր, թե ինչ խնդիր կա, բայց այսօրվա դրությամբ Կարենի այդքան խնդրանքից հետո հիմա Կարենը այսպես սկզբունքորեն կպած այդ մանդատը հետ է ուզում ու խմբակցությունից մեր այդ բացարձակ ոչ մի կերպ, ոչ մի կարգի պրոբլեմ չի ունեցել այդ տղեն։ Ու այս պահի դրությամբ խոսել վերջին անգամ։ Ես ժողովուրդ ջան, հետևությունները ժողովուրդ ջան, հետևությունները թողնում եմ ձեզ։ Մարդը խնդրել է, համոզել է մեզ, մենք տվել ենք համաձայնություն, մենք համոզել ենք, որ նա մնա, հետո դրանից հետո դիմումը տվել ենք առաջ, ինքը մանդատից արդեն զրկվել է եւ դրանից հետո մարդու հետ կապ չեն կարող հաստատել ու դրանից հետո այդ մարդը այսպես դատական պրոցեսներով բոլոր այծաները, բոլոր տարբերակները օգտագործում են։ Ժողովուրդ ջան, դուք տեսնում եք, դուք տեսնում եք։ Դե նույն ձևի ենթադրությունների շարքից էլ նաև մերն է, որ իմ գնահատմամբ, այս պահի դրությամբ, այո, կա խնդիր, այո, կա այդ մարդու հետ կապված խնդիր, որը ինձ հետ անձամբ խոսելու արդյունքում ինքը համոզել է, որ դուս կա, չի ուզում, պետք չի։ Հիմա ես կարող եմ վերլուծություն անել, այս ամեն ինչից հետևություն անել, որ նմանատիպ պրոցես է իրականացվում Գյումրի քաղաքում, ՔՊ-ն չի հանգստացել, չի հանդարտվել, չի մարսում Գյումրիում եղածը եւ այս ամեն ինչը ես կարծում եմ դրա հետևանքներն է եւ ինչ կարող է փոխվել, կարող է Գյումրիում զավթել իշխանությունը ոնց որ արեց անցած տարի։ Դե եթե կարելի է սա համարել առաջի քայլը, որ արվել է կամ արվում է, փորձ է արվում անելու, եթե մենք չկարողանանք այս ամեն ինչը պահել ու իմ գնահատմամբ սա ավելի շատ ժամանակի վրա խաղալ է, քանի որ դիմել են դատարան, ուրեմն ցուցակի հետ կապված Ճիշտ եմ, ինքը նախկին ավագանիում Բալասանյան դաշինքի անդամ է եղել, որը ՔՊ-ի հետ Չէ, ինքը չի եղել։ Ինքը չի եղել, չէ։ Չէ, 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 ինքը չի եղել։ Կարեն Բադալյան ինքը չի եղել։ Չէ, չէ, աշխատակազմի ղեկավարը Կարեն Մարկոսյանն է։ Ուրեմն դուք կարող եք հիմա գնահատական տալ, կարող եք հիմա գնահատական տալ, որ հանգիստ է տարվել։ Հանգիստ է այդ ամեն ինչը արվել։ Դուք տեղյակ եք ինչ է կատարվել, խոսել ենք Կարենի հետ, հասկացել ենք ինչ է կատարվել։ Դուք բոլորդ էլ լավ հասկանում եք, որ Գյումրի քաղաքը փոքր քաղաք է ու այդ քաղաքի մեջ այդ տղան պիտի շարունակի ապրել։ Ու այսօրվա դրությամբ այս ամբողջ լրատվական դաշտը, ամբողջ երկիրը խոսում է այն մասին, որ ավագանու անդամ կամ մանդատ են գողանում Գյումրի քաղաքում ու այդ մարդը Գյումրի քաղաքում պիտի շարունակի ապրել, չէ՞։ Այդ մարդը հենց այնպես վերցնի ու որոշի, որ ինքը պիտի դառնա ամբողջ քաղաքով մեկ թիրախ, այդ մարդու վրա պիտի կպնի դավաճանի պիտակ, այդ մարդուն, այսինքն ես չգիտեմ, այս պահի դրությամբ ասում եմ այն, ինչ որ մարդու հետ չենք խոսել, տեղյակ չենք ինչ է կատարվում։ Սպառնացել են, ինչ են արել։ Ժողովուրդ ջան, ես այս պահի դրությամբ կոնկրետ չեմ կարող ասել, թե ինչն է պատճառը, ընդամենը կարող ենք հետևություն անել այս ամեն ինչից, որ սա ուղղակի դե որ չենք կարող մարդուն գտնենք, որ հասկանանք ինչ է եղել, ինչ է եղել։ Ես չգիտեմ ինչ է, այդ մարդ ամսի 23-ից ինքը մասնակցել է քաղաքապետի ընտրության քվեարկությանը։ Դրանից հետո մասնակցել է երդմնակալության քվեարկությանը, քանի որ մեր խմբակցությունը, այսինքն օրենքով պարտադիր քվորում պիտի ապահովեր, որ երդմնակալությունը տեղի ունենար։ Մերոնք քվեարկությունը ապահովել են, բայց բուն երդմնակալությանը չեն մասնակցել։ Այդ երկու պրոցեսների ժամանակ է Կարենը մասնակից է եղել։ Դրանից հետո, ինչքան հիշում եմ, ուրբաթ թե շաբաթ օրն էր։ Դրանից հետո երկուշաբթի օրը դիմումը առաջ է տրվել, երեքշաբթի օրը մենք էլի կապի մեջ ենք եղել, ամեն ինչ նորմալ է։ Չորեքշաբթի օրվանից Կարենի հետ կապ չեն կարողացել հաստատել։ Այսինքն մոտ մեկ շաբաթ։ Կասկածներ առաջանալը, ինքը եկել է, դիմում է գրել, դիմումի ընթացքում ասեցի արդեն, խոսել ենք ամեն ինչի մասին, մարդը սկզբունքորեն փորձել է, ինքը սկզբունքորեն չի եղել նման բան, մարդը դիմում է գրել ավագանու անդամությունից դուրս գալու համար, խնդրել է, համոզել է, Ինչպես է հիմնավորվում։ Նորմալ է եղել, ինչ որ արվել է, թիմով է արվել, թիմի հետ քննարկման արդյունքում է արվել, թիմով է որոշվել, չի եղել բացարձակապես տարաձայնություններ, դե բնականաբար որոշման հետ կապված բոլորդ է գիտեք, մեզ համար ինքը դժվար որոշում էր, բարդ որոշում էր, բայց այնուամենայնիվ մենք այն ժամանակ, որ լրագրողները, այսպես ասեմ, ման էին գալիս Մարտուն Գրիգորյանին, Մարտուն Գրիգորյանը ինչ է ասելու, դե ասա Մարտուն, ասա, սպասում ենք, չգիտեմ ինչ, այդ ժամանակ Մարտուն Գրիգորյանը իր թիմակիցների հետ, իր հարազատների հետ, ընկերների հետ, բոլորի հետ տարբեր տեսակի, տարբեր հարցեր էր քննարկում, որպեսզի վերջում գար իր վերջնական որոշմանը։ Այդ ժամանակ իմ հայտարարության տեքստը նույնիսկ քննարկվել է առանձին թիմի հետ, բոլորով քննարկել ենք այդ տեքստը, որին մասնակից է եղել նաև Կարենը։ Բոլոր առումներով այսպիսի էլի խնդիրների առաջ չեն կանգնի եւ ի վերջո այն մեծամասնությունը, որ ընդդիմադիր ուժերը ունեն այս պահին, կդառնա փոքրամասնություն։ Դե ժողովուրդ ջան, ինչ երաշխիքը տեսնում եք։ Դե թիմի հետ կապված հիմա ժողովուրդ ջան, տեսնում եք ինչ է կատարվում։ Այս պահի դրությամբ այն ինչ որ մենք կարող ենք, այն ինչ որ մենք կարող ենք պահելու հետ կապված պահում ենք։ Այսօր տեսնում եք, որ մենք այստեղ խնդիր ենք տեսել եւ կռիվ ենք տալիս, այսինքն պայքարում ենք մեր մանդատը պահելու հետ կապված։ Իսկ այդ ավագանու անդամը ուներ խոցելի կողմեր, քրեական գործեր կամ չգիտեմ, ինչ-որ բան, որով կարող են իրեն սպառնալ։ Ճիշտն ասած, ի սկզբանե, երբ որ ցուցակը ձևավորվել է, մենք բոլորի հետ հանդիպումները ունեցել ենք եւ մանրամասը քննարկել ենք եւ նաեւ քննարկվել է բոլոր հնարավոր սցենարները, որ կարող է լինել էս, կարող է լինել էն, կարող է էս հարցը առաջ գա, կարող է էն հարցը առաջ գա եւ էս պարագայում հենց մեկը Կարենը հավաստիացրել է, որ ինքը խնդիր չունի, ինքը պրոբլեմ չունի, ինքը նվիրված է, ինքը կանգնած է, մնալու է մինչև վերջ, բայց այդ մարդը մինչև վերջ մնացել է ընտրություններին մասնակցել է, քվեարկությանը մասնակցել է, դիմումը գրել դուրս է եկել։ Հիմա թե այդ մարդու հետ ինչ է կատարվում, պրոբլեմն ինչումն է, այս մարդը ինչի է նմանատիպ քայլի գնացել, արդեն այստեղից կարելի է հասկանալ, որ խնդիր կա։ Ոչ, ոչ։ Մյուս ավագանու անդամների հետ ևս կարող է նման։ Ճիշտն ասած, Հայրենիք կուսակցության ցուցակով, այսինքն դաշինքի պարագայում ինքը երկու կուսակցություններից մեկն ու մեկով ինքը, այո, Հայրենիքի կողմից է առաջադրվում։ Գրիգորյան, ՀՄԵԿ-ի բանավեճից հետո դուք հայտարարեցիք, որ դուք մի այնպիսի բան եք բացատրել, որ այսպես խախտել եք, հա, ՔՊԻ այն սցենարը, որով պետք է Վարտան Ղուկասյանով քաղաք վերցնեին, ասում է, ես գիտեմ այս կալանավորումները, ձերբակալություններն ինչ համար է, որտեվ ես գիտեմ ինչ եք բացահայտել։ Ի վերջո ինչ էիք բացահայտել։ Դե բացահայտել ենք այն, ինչ որ բացահայտեցինք, այն ինչ որ Գյումրի քաղաքում տեղի ունեցավ, ես այդ մասին խոսել եմ, այդ մասին հստակ ասել եմ, որ ամբողջ քարոզարշավի ընթացքում ՔՊ-ն իր կուսակցական լրատվամիջոցներով փորձեց Գյումրիում շրջանառել, նույնիսկ ընտրությունների բուն օրը, դրա գիշերը թռուցիկներ ամբողջ քաղաքով մեկ տարածել, որ ընտրում եք SSS մարդկանց, ձայն եք տալիս Վարտան Ղուկասյանին, եւ դրանից հետո արդեն բնութագրում էին տարբեր ձևաչափերով, բնութագրում էին Վարտան Ղուկասյանին, դրանով փորձում էին քվեներ տանել դեպի Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, որպեսզի մարդիկ մեզ քվե չտային։ Մեկը դա, մյուսը Քաղաքացիական պայմանագիրը հույսը դրել էր Գյումրի քաղաքում անձնական թշնամությունները խորացնելու վրա, անձնական թշնամության ֆոնի վրա, որ Վարտան Ղուկասյանը, քանի որ հայտարարել էր պատրաստ եմ ձայն տալու ինձնից ավել ձայն հավաքածին, եւ ես սկզբունքորեն չէի հայտարարում այդ մասին, իրանք ամեն ինչ անում էին, որ Վարտան Ղուկասյանը կարողանար ավելի շատ ձայն հավաքել, հույս ունենալով, որ Մարտուն Գրիգորյանը անձնական թեմաներով պայմանավորված, այսպես թե այնպես ձայն չի տալու, չի թույլ տալու Վարտան Ղուկասյանը դառնա քաղաքապետ, որի արդյունքում կհակասեր իր այն մյուս ասածին, որ ՔՊ-ն Գյումրիում իշխանություն չի ունենալու, եւ մենք գտնելու ենք ձևը, մի բան անելու ենք, որ ՔՊ-ն Գյումրիում իշխանություն չունենա։ Նրանք այդ առումով հասան որոշակի հաջողության, արդյունքում 2000 ձայնի տարբերությունն էր իմ եւ Վարդան Ղուկասյանի տարբերությունը, որից հետո արդեն ընդդիմադիրները, լրատվամիջոցները, ժողովուրդը, բոլորը մի մարդու պես, այսպես ասեմ, պահանջում էին, որ մարտում տուր հնարավորություն հավաքական ընդդիմության հաղթանակը չմխսեք, այդ հաղթանակը պիտի գա Երևան, այդ հաղթանակը քաղաքային ընտրությունները դարձվեց համապետական ընտրություն, այդ ձևի ալիք բարձրացրեցին, բայց ոնց որ թե մենք մեր քայլերը արեցինք, բայց այդ հաղթանակի ալիքը միջև լարվածություն կա, թե մենք հələ Երևան չի եկել, ու այդ մարդիկ, ովքեր որ պահանջում էին, որ չմխսեք ընդդիմադիրների հաղթանակը, ես իմ դիմումով, երբ որ դիմել եմ մեր գյումրեցիներին, ժողովրդին, ես ներկայացրել եմ մանրամասը, թե ինչով էր այս ամեն ինչը պայմանավորված։ Հիմա ձեր միջև լարվածություն կա, թե այնուամենայնիվ որոշակի թուլացել է։ Ուրեմն մեր անձնական խնդիրները, անձնական հարցերը մնում են մեր անձնականը, ինչպես գիտեք, այսքան տարիների ընթացքում մենք բացարձակապես մեր անձնական հարցերը առաջ չենք քաշել եւ չենք է քաշելու, սա հարց է եւ անձնական հարցերով առաջնորդվելը այս պահի դրությամբ սխալ է։ Ով ինչ հարց ունի, ով ինչ անձնական հարցեր ունի, անձնական հարցերը պարզելու, լուծելու, ճշտելու, չգիտեմ ինչ անելու տեղ կա, ժամանակ կա եւ դա կապ չունի քաղաքականության հետ։ Սա կոնկրետ քաղաքականություն է, սա քաղաքական քայլ է եւ մենք 9 ուժերից 8-ը ընդդիմադիր էին ներկայանում եւ 8-ս էլ ի սկզբանե, ես առաջի անգամ որ հենց այստեղ այս նույն սրահում հարցազրույց եմ տվել, առաջի օրվանից ասել եմ, որ ՔՊ-ին միանալ չի լինելու, ՔՊ-ի հետ համագործակցություն չի լինելու եւ ես պահել եմ իմ խոսքը։ Իսկ ինչ վերաբերվում է լավ քաղաքապետ է թե վատ քաղաքապետ է, այս պահի դրությամբ գնահատական տալ իմաստ չունի, քանի որ հիմա 2025 թիվն ենք, 2011-12 թիվը չենք, 25 թիվն ենք, եւ այս պահի դրությամբ Վարդան Ղուկասյանի քաղաքապետ լինելուն գնահատական տալը շուտ է, բայց պիտի ասեմ եւ գյումրեցիներին հատկապես, որ Գյումրի քաղաքում Վարդան Ղուկասյանը միայնա քաղաքապետ չէ, միայնա իշխանություն չէ, Վարդան Ղուկասյանը 4 քաղաքական ուժերի աջակցությամբ, այսինքն 3 եւ իր ուժը, 3 ուժերի աջակցությամբ դարձած քաղաքապետ է, որը պատասխանատու է թե գյումրեցիների առաջ, թե նաեւ այս ուժերի առաջ, եւ գյումրեցիներին կուզենամ ուղիղ ասել, որ սիրելի գյումրեցիներ, բացարձակապես անհանգստանալու խնդիր չկա։ Բոլորը տեսել են, որ մեր խմբակցությունից էր կախված այդ ամեն ինչը։ Հասկանալի է, որ մենք ի սկզբանե ասում ենք, քաղաքացիական պայմանագիրը Գյումրիում իշխանություն չպիտի լինի ու կախված էր այդ ամեն ինչը մեզանից, մենք մերը պահել ենք։ Այստեղ կար տարբերակ ոչ Վարդան Ղուկասյանի քաղաքապետ լինելու տարբերակը, որի մասին ես բարձրաձայնել էի իմ հայտարարության մեջ, որ մենք կարող ենք դիտարկել Կարեն Սիմոնյանի կամ Ռուբեն Մխիթարյանի թեկնածությունը, որոնք քիչ խոցելի թեկնածուներ էին եւ կարելի էր ավելի համախմբված, ավելի կազմակերպված Գյումրի քաղաքում այնպես անենք, որ այդ լարվածություններն չլիներ ու հետագա լարվածությունները չլիներ, որի համար ես պատրաստ էի քննարկման, նաև մենք որոշակի չափով քննարկում ձեռնարկել ենք հենց ընտրությունների գիշերը։ Տարբեր քաղաքական ուժերի հետ հանդիպումներ, խոսել ենք այդ մասին եւ քննարկել ենք ոչ թե իմ քաղաքապետ դառնալու հարցներ այդտեղ առաջ քաշվում, այլ այն մարդու, իսկ ով էր ասել, որ ավելի շատ ձեն հավաքել էր Վարդան Ղուկասյանը, որը հնարավորություն չուներ քաղաքապետ դառնալու մեծ հաշվով, ու հենց իրան պիտի միանայինք օրինակի համար։ Ես դա էի առաջ տանում, որ բերեք այնպիսի ընտրություն անենք, որ վաղը մյուս օր քաղաքը չտուժի։ Բայց քանի որ մյուս թեկնածուները արդեն մեկը ավելի շուտ, մեկը մի քիչ ավելի ուշ, իրանք հայտարարեցին, որ միանալու են Վարդան Ղուկասյանին քվեարկելու են Վարդան Ղուկասյանի օգտին, այդ պահի դրությամբ արդեն որոշակի չափով հնարավորություն չկար, որպեսզի այս թեզը առաջ տանեինք, բայց այդ ընթացքում նաև փորձել եմ էլի հնարավորինս այդ թեզը առաջ տանել եւ հասկանանք այդ իրավիճակը, այդ մասին ես խոսել եմ Սրբազանի հետ եւ այդ տարբերակը Միքայել Սրբազանի հետ եւ այդ տարբերակի շուրջ մենք խոսել ենք Սրբազանի հետ եւ արդյունքում տեսնելով, որ մեծ հաշվով տարբերակ չկա ու ինքը գնալու է կամ արտահերթ ընտրությունների, որը նույնն է թե քաղաքացիական պայմանագիր, կուսակցությունը վերցնելու է Գյումրի քաղաքում իշխանությունը, ինչ պիտի անել ես, ինչ պիտի։ Երկրորդ, չէ, եթե ես, տեսեք, լավ, տեսեք, հիմա եթե ասում էին, թե ինչ էին ինձանից պահանջում, մի կողմը ասում էր քվեարկի, մյուս կողմը ասում էր չքվեարկես, ճիշտ է, ձայն չտաս։ Այս պահի դրությամբ, եթե քաղաքապետը, մենք քաղաքապետ էինք ընտրում, ինչ ենք անելու, ժողովուրդ ջան, Մարտուն Գրիգորյանը կամ մասնակցում էր տեղում ընտրություններին, քվեարկությանը, այդ ժամանակ քվորում չէր ապահովում, առաջի փուլում չէր լինի բացարձակ մեծամասնություն, երկրորդ փուլում պարզ մեծամասնություն, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ավել ձայն էր տանում, այսինքն այս պահի դրությամբ դա պրավալ էր գնալու։ Մյուս քայլը ինչ էր լինելու, ես բոյկոտ ունեի այդ ընտրությունները, քվորում չէր լինելու, արդյունքում գնալու էր արտահերթ ընտրությունների, արտահերթ ընտրությունների գնալու պարագայում դուք այդ ընտրությունների ընթացքում տեսաք ինչ վարչական ռեսուրս կիրառվեց, ինչ հսկայական միջոցներ ու մեթոդներ կիրառվեց, որի արդյունքում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը կարողացավ հավաքել այդքան ձայն։ Նոր ընտրությունների պարագայում հասկանալի է, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ունենալու էր ավելին, իրենց հաշվարկները, իրենց թեկնածուն է ասեց, որ մեր հաշվարկներով 35,000 պիտի մասնակցեր, մենք 17,000 ունենք, 17,000-ով մենք 50 պլյուս էինք լինելու, լավ չէին հաշվարկել, այդ հաշվարկը 35,000-ի պարագայում էին իրանք հաշվարկել։ Եթե արտահերթ ընտրություն լիներ, արտահերթ ընտրությունների ժամանակ ավելի լավ կհաշվարկեին, 17-ի տեղը կլիներ 20 քանի Դե եղել է այն, ինչ որ եղել է։ Վարչական ռեսուրս, իսկ մնացածի մասին բազմիցս խոսել եմ։ Դադարեցնում ամեն դեպքում մանդատի եւ մեծ նոր տեղեկություն եղավ, որ կենտրոնական ընտրական տեղական տեղի չի դադարեցնում մանդատի, այսպես ձեր չի փոխանցում հաջորդին, այսինքն կարող ենք եզրակացնել, որ իշխանությունը ում է տալիս չի փոխանցում։ Այսինքն չի փոխանցում։ Չի դադարում, չի դադարեցնում, ինքը մնում է ավագանու անդամ։ Անկախ Կարենն է մնում, հա։ Այո։ Ես չգիտեմ, այսինքն Վարդան Ղուկասյանի նկատմամբ չկարողացան, այսպես ասած, դուք էլ եք ասում, որ քրեական գործերով փորձում էին այսպես նեղը գցել, հիմա ստացվեց, որ ձեր Ժողովուրդ ջան, իրանք ամեն ինչ անելու են, իրանք ամեն ինչ անելու են, իրանք փորձելու են այդ մանդատների հետ կապված նմանատիպ բաներով փորձելու են այնպես անել, որ Գյումրին կառավարելի չդառնա, Գյումրին գնա։ Պարոն Գրիգորյան, բայց ոնց որ թե ստացվում է իրանց։ Կպատասխանեք հարցին։ Իմ հարցը Տապալելը, տապալելու, բա։ Այս պահի դրությամբ ընդդիմությունը հաղթել է, այս պահի դրությամբ ընդդիմությունը հաղթել է եւ ընդդիմությունը, այսինքն Գյումրին ունի քաղաքապետ։ Հիմա տապալելը ամեն անգամ է կարելի է տապալել այսպես ընտրություններ լինի, իշխանության համար ոչ ցանկալի մարդիկ ընտրվեն, տապալեն, նոր ընտրություններ լինի, նոր Դե այս պահի դրությամբ շահագրգռվածը ո՞րն է, ժողովուրդ ջան, ընտրությունը եղել է, այսօր Գյումրին ունի քաղաքապետ, որի դեմ բնականաբար փորձում են այնպես անել, որ Հիմա դուք պատկերացնում եք, որ հնարավոր է ձեր խմբակցությունից էլի ավագանու անդամներ եւ ճնշումներ։ Կարող է շարունակվել նմանատիպ կասկածներ իմ թիմի հետ կապված չունեմ, բայց որ պրոցեսները արդեն երևույթը պարզ է, որ ամեն ինչ անում են, որ այս պրոցեսները շարունակվի ու ամեն ինչ անելու են, որպեսզի Գյումրիում պրավալ գնա ամեն ինչը, դա հասկանալի է, զավթեն իշխանությունը, վերցնեն, արդեն պարզ երևում է, քանի որ բոլոր առումներով մենք նայել ենք, որ բոլոր առումներով քաղաքապետի կազմած արձանագրությունը հետ անել չի լինելու։ Այդ մարդը արդեն այդ մանդատը չունի։ Թե այսօր ընտրական տարածքային ընտրական հանձնաժողով, ի դեպ, Արթուր Վանեցյանը մի քանի օր առաջ զանգահարել էր կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահին, ով հավաստիացրել էր, որ պետք չի քաղաքական շարժումներ լինի, 5-ին, ամսի 5-ին մենք նիստ կունենանք, ամսի 5-ի նիստով ձեր համապատասխան մանդատը մենք կփոխանցենք ձեզ։ Վահագն Հովագիմյանը, Վանեցյան Արտուրը երեկ մի քանի անգամ նորից զանգահարել են նիստի ընթացքում, որ փորձում են բոյկոտել, պրավալ տան նիստը, չի պատասխանել, այսօր էլ, չգիտեմ, երևի այսօր էլ չեն պատասխանել ու արդյունքում, բայց նիստը ասել էին ժամը 6-ին է լինելու, ոնց են, ես ժամը 6-ն է։ Դե էն է, ունենք այն, ինչ որ ունենք, ժողովուրդ ջան, մեր երկրում օրենքը էս է, մեր երկրում օրենքը էս է, օրենքի գերակայությունը էս է, իրանք օրենքը էսպես են պատկերացնում, օրենքը խախտել, ոտնահարել, մարդու իրավունքը ոտնահարել, իրանից հետո եկող մանդատ ստացողի իրավունքը, ընտրվելու իրավունքը ոտնահարել, որի արդյունքում իրանք կարողանան եւս մեկ մանդատ փախցնել։ Նարեկ ջան, այդ պետք է արդեն իրանցից հասկանանք, որ այդ մի մանդատը իրանց ինչ էր տալիս, բայց դու էլ լավ հասկանում ես, որ այդ մի մանդատը իրանց ինչ է տալիս, որ դրա համար այսքան կռիվ են տվել, այսպես էս սաղ պետությունը խառնել են իրար, հերթական մեկ մանդատը 14-ից դառնալու է իրենց համար 15-րդ մանդատը եւ իրենց մնալու է երկու մանդատ, երկու մանդատի կռիվ են փորձելու տալ, թե որ թիմերի հետ են անելու, թե որի դեմ ինչ են անելու, որի գլխուն ինչ են սարքելու, ինչ հետևանքներ է ունենալու, այն որ ասում էի, որ Գյումրին հետևելու է Վանաձորի օրինակը, այդ իմ ասածները էլի։ Բայց դուք Վարդան Ղուկասյանի մասով էիք անհանգիստ, պարոն Գրիգորյան, բայց պարզվեց ձեր Ժողովուրդ ջան, այսօրվա դրությամբ, այո, փորձում են, բոլորին է փորձում են, բոլորի հետ էլ այդ աշխատանքները տանելու են, փորձելու են բան ապացուցել, բայց էլ եմ ասում, ես իմ ապացուցելիքը, ամենակարևորը իմ ասածը, իմ խոսքի տերը եղել եմ եւ իմ քվեարկության արդյունքում, իմ քվեարկության շնորհիվ ԿՊ-ն քաղաքապետ չի ունեցել։ Թե հիմա յուրաքանչյուրի վրա ինչ կարող են անել, յուրաքանչյուրի հետ կապված ինչ պրոբլեմ կարող են ստեղծել, այսօր տեսնում ենք, որ այս իշխանության երևակայությանը սահման չկա։ Կարծում եք, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը Ճիշտն ասած, ես այս պահի դրությամբ, ճիշտն ասած, այս պահի դրությամբ ես տեղեկություն չունեմ, դուք ասեցիք, քաղաքապետը մեծ հաշվով իրավունք չունե, քաղաքապետի իրավունքները սահմանափակվում է այնտեղ, որ ինքը արձանագրությունը կազմ է վերջացրել է, ինքը էլ հետ վերցնելու իրավունքն է չունի։ Իսկ նույն Կարենը դիմել էր, որպեսզի հետ կանչեին այդ արձանագրությունը։ Կենտրոնական տարածքային ընտրական հանձնաժողովն է այդ գրությանը, որ սպասում էր, այսօր մերոնք տարան այդ գրությունը մութ տվեցին, այդ գրությունն է մեծ հաշվով ժողովուրդ կապ չուներ այսօրվա գործողությունների հետ։ Այդ գրությունը բացարձակ կապ չուներ։ Քանի օր է կապի դուրս չի գալի, գուցե ինչ որտեղ բռնել են, պահում են, ճնշումներ Չէ, չենք դիմել, չենք դիմել, չեմ կարող ասել ինչ հանգամանքներից է, ինչ հանգամանքներից է, այո, ինքը Գյումրիում էր ապրում, Գյումրիում է ապրում ու այս պահի դրությամբ մենք ինֆորմացիա չունենք։ Ճիշտ հասկացա, որ ինքը Արմեն Սարգսյանի այսինքն իր առաջարկած թեկնածու է եղել։ Դե այս պահի դրությամբ էլ այդքան շատ կարևոր չէ։ Իսկ դուք համարում եք, որքան որ ասեցիք, ահա տեսեք ինչ եղավ, դուք համարում եք, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովն էլ է մտել քաղաքական գործընթացի մեջ, եթե, ինչպես ասվում է, մանդատը փոխել։ Դե բա տեսանելի չէ։ Տեսանելի չէ, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը գցում էր, կենտրոնական ընտրական հանձնաժողովը գցում էր տարածքայինի վրա, տարածքայինը գցում է կենտրոնականի վրա։ Երեկ նիստը բաց պահեցին, ասեցին կենտրոնականի հետ խոսել ենք, այդ գրությունը կա հասնի, մենք վաղը որոշում կկայացնենք, մանդատը կտրամադրենք, այսօր գրությունը մենք տարանք, տվեցինք, ապահովեցինք, այսինքն ամեն ինչ արեցինք, որ իրենք տարածքային ընտրական հանձնաժողով, որպեսզի իրենք գային եւ իրենց որոշումը կայացնեին, արդյունքում չկար տարածքայինի նախագահ չկար, չէին կարող կանչել, չէին կարող գտնել, հեռախոսազանգերին չէր պատասխանում, հետո լրատվամիջոցներին տեղեկություն էր տվել, որ ժամը 6-ին նիստը կանեն, ժամը 6-ի նիստով որոշում կայացնեն, արդյունքում, չգիտեմ, նոր ասեցին, որ ժամը 6-ին էր, ես գիտեմ, որ 6-ին է։ Այո, նիստը պիտի կայանա ու նիստը կայացնող մարմինը տարածքային ընտրական հանձնաժողովը, ժողովուրդ ջան, ինքը ընդամենը գործառույթ չունի անելու։ Ինքը ընդամենը պիտի արձանագրե, որ այս մարդու մանդատից արդեն այս մարդը զրկված է եւ մանդատը փոխանցում է հաջորդ համարի մեր թեկնածուին։ Քաղաքապետի արձանագրությունն է իրավական առումով ամենակարևորը եւ քաղաքապետը իրավունք չունի հետ անելու։ Ես հասկանում եմ, այս ժամերն է ձգելը, իմ կարծիքով այն է, որ եթե դիմվել է դատարան, եթե դիմվել է դատարան, փորձելու են որոշակի ձևով ինչ որ կասեցում ապահովեն եւ մեր քաղաքը խմբակցությանը զրկեն մեկ մանդատից, այսինքն դատական պրոցեսներ գնա այդ ժամանակի վրա խաղան եւ մեր քաղաքը խմբակցությունը 5-ը մանդատով շարունակի աշխատելը։ Այս պահի դրությամբ ես կարծում եմ, որ եթե այնպիսի Ինքը պետք է դուրս գա։ Նարեկն է Միրզոյան, ով Վստահ եք իր վրա։ նախկին ավագանի է, այո, այո, վստահ եմ։ Պարոն Նիկոլյան, խոսելով գործընթացի մասին, նախկին տանելու, ոգելու մասին, փորձում եք տպավորություն ստեղծել, որ դա դատապարտելի երևույթ է, բայց դա քաղաքական գործընթաց է կարծում եմ, իմ դիտարկմամբ։ Դե եթե դատապարտելի չէ, Նույն քաղաքական գործընթացը հիմա իմփիչմենտի տեսքով փորձելու եք դուք ընդդիմադիր խմբակցությունները իրականացնել եւ ինչպես ձեր գործընկերները ասում, ՔՊ-ից մարդիկ տանել, ոգել, այսպես ասած, տարհամոզել, որպեսզի միանան Հիմա ինչ եք առաջարկում։ Այսինքն դուք Այսինքն նորմալ է։ Չէ, նորմալ է, որ այս պահի դրությամբ մարդը, տեսեք, նորմալ է, որ մարդը դիմում է գրե, մարդը դիմում է գրե դուրս գալու, դիմում է գրե ինքնակամ դուրս գալու, ամեն կերպ նորմալ հարաբերությունները հաշվի առնելով եւ դրանից հետո այդ մարդը գալիս է եւ սկսում է վիճարկել այդ խնդիրները առանց մեզ հետ խոսելու, ի դեպ առանց մեր խմբակցությանը գրավոր տեղյակ պահելու, որը պարտավոր էր անելու, գրավոր տեղյակ պահելու հետ վերցներ խմբակցությունից դուրս գալու մասին։ Այսքան։